տեսնենք հյուրերից, Վան։ Այստեղ ընտրած է 5 եւ կենտրոնում որպես ենթահարցակող Պետրոս Ավետիսյան, Մարկիկ է շուկվում եւ գոլ։ Շատ արագ նոան բացում է հաշիվը 3-րդ րոպեին։ Չարլզ Մարկի Իկեչուկվու առաջին գոլը Վիպետ Հայաստանի պրեմեր լիգայի ընթացիկ առաջնությունում։ Այսպիսի ձախողված մեկնարկ է ունենում Չարենց Ավանը ներկայացնող թիմը այս խաղում։ Մինչդեռ օրինակ նախորդ հանդիպումը Վանի համար հրաշալի էր մեկնարկել Արարատ Արմենիայի դեմ հանդիպման մասին է խոսքը։ Ահա խորքից հետևած փոխանցումը, չտեսանք թե ով կատարեց փոխանցումը, գերազանց էր ամեն ինչ իրականացված եւ Չարլզ Մարկի Իկեչուկվուն բացվելով մրցակցի պաշտպանության թիկունք գնդակ ուղարկեց դարպասը։ Պետրոս Ավետիսյանն էր փոխանցում կատարողը եւ երկրորդ անդամիջ խաղում Պետրոս։ Ահա Ավետիսյանի փոխանցումը կենտրոնից հիասքանչ փոխանցում էր ոչ Ստեփանովը, ոչ Միրանդան Շահասան, Իկեչուկվուն էլ զարգացնելով արագություն բոլորից առը կշարունակի։ Եվս մեկ անգամ վայելենք այս գրոհը, Ավետիսյանի փոխանցումը Իկեչուկվուի խաղը, բայց իհարկե Մելիքսեթյանը այստեղ կարող էր մի փոքր ավելի շուտ դուրս գալ տեղից։ Բարձր էր տեղակայվել Վանը եւ Ավետիսյանը բոլորից արագ կողմնորոշվեց նկատելով ազատ տարածությունը։ Հենց այդ հատվածը բարձ որոշում են կայացնելու։ Այո, Ավետիսյանը ցածրից է փոխանցում գնդակը Մաքսիմ Մայրովիչ, գնդակը դիպա Ոսկանյանի ֆորմիգա ու այս ընթացավ բաց ֆուտբոլ եւ թե նոան կարող էր հաշիվը ավելի խոշոր դարձնել, թե նորավանքը խփել պատասխան Մայրովիչ միացավ Արարատը եւ հիմա դարպասածողն եւ նրանցից գրեթե բոլորն էլ կարեւոր, շատ կարեւոր ֆուտբոլիստներ են Նոայի համար, հատկապես կիսապաշտպանական եւ հարձակման գծերի խաղացողները։ Կիրիենկո ակցին զիջել է ու կփորձի հակագրողներով սպառնալ Արարատ, փոխանցում եւ չկա եզրափակում գնդակ Ուսկին Ջոսուե, մտավ Տուգանային հրապարակ, նաև Վանի հակագրողը Ջոսուեն փոխանցեց Բատիրկանովին, փոխանցման է սպասում Ֆիլիպովը, բարձրացրել է ձեռքերը, թիմակիցները չնկատեցին ձախյեզրում գտնվող թիմակցին Արգիշտի Պետրոսյանի եւ հարվածիչ ունի տարածություն Նոան իր առջև, Գաբարաև միացավ ձախից Պավել Կիրիենկոն, փոխանցում ծածրից Ավետիսյան եւ գոլ 2-0 Նոայի վերջին 4 գոլերում իր անմիջական դերակատարությունն է ունեցել Ավետիսյանը նախորդ խաղում։ Գոլ, գոլային փոխանցում, այսօր էլ նախ գոլային փոխանցում, հետո գոլ։ Կիրիենկոյի փոխանցումից հետո Պետրոս Ավետիսյան գերազանց հարված իրականացրեց, հայտնվեց ճիշտ պահին ճիշտ տեղում եւ խփեց ընթացիկ առաջնությունում իր 4-րդ գոլը։ Պավել Կիրիենկոյի ընթացիկ առաջնությունում կատարած 3-րդ արդյունավետ փոխանցումը եւ 2-0 է հաշիվը դառնում։ Եվս մեկ անգամ տեսեք, սխալվեց կենտրոնում Վանը, Նոան հակագրուհի անցավ ու վարպետորեն հարվածեց Ավետիսյանը։ Ահա հենց այս մասին էր գնում խոսքը։ Նետվելով առաջ Մենեզես բարձր էր հարվածել, բաց Մենեզեսի կողմից ծածրից շարունակել Ավետիսյան, հարված նրանցից փոքրինչ առաջ խաղում Էրիկ Ազիզյանը, Ավետիսյան հարվածը բարձր ստացվեց 4-1-1, այսպիսի դասավորությամբ է Վանը խաղում։ Սիգան սխալվում է Վանը, Ավետիսյան եւ Անդրանիկ Ոսկանյանն է փրկում, շնարկեց Նոայի համար, փոխանցում Գրիգորի Մաթևոսյան, առաջին հասկացելի դրվակ 11 մետրանոցի հետ կապված, Էրիկ Ազիզյան փոխանցում Ջոսուեին եւ Գրիգորի Մաթևոսյան, Վանը լավ հանդիպում էր անցկացնում, բայց եղավ պարտություն ու այսօր էլ նույն հաշիվն է 0-2։ Վլադիմիր Ֆիլիպով հերաստում է գնդակը Գաբարաևը, Ալեքսանդր Գոլովնյան, Էրիկ Ավետիսյանը, այս գրոհին նախ հետևենք, Մոնրոյի Արարատ ծածրից փոխանցում Իկեչուկվու, հրկում է դրեց ընդամենը 2 փոփոխություն, Մայրովիչ միացավ գրոհին Արարատը եւ Կիրիենկոյի արվածից հետո հրաշ, ինչ տեղաշարժ տեղի ունեցավ Մատվիենկոն,
Ավետիսյան, փոխանցում եւ Յարոսլավ Մատվիենկո կարող է բոլոր հարցերը հանել հաղթողի վերաբերյալ 3-0. Փոխարին մար մտնելուց հետո հաշված Վարկյան նրանց Յարոսլավ Մատվիենկոն դառնում է գոլի հեղինակ, երկրորդ խաղ այս առաջնությունում եւ առաջին գոլը մի քանի րոպե նրանից պահանջվեց եւ Ավետիսյան կրկին գոլային փոխանցում երազած մարզավիճակում է եւ այստեղ էլ ամեն ինչ հիասքանչ չարեց Մատվիենկոն, շնորհակալություն է հայտնում թիմակցին Ավետիսյանի։ Այսօր կատարած երկրորդ գոլային փոխանցումը վերջին երկու հանդիպումներում, երրորդ գոլային փոխանցումը եւ ընդհանրապես Նոայի խփած վերջին 5 գոլերում անմիջական մասնակցություն է ունեցել Ավետիսյանը, 2 գոլ, 3 գոլային փոխանցում։ Բարդ դիրքից բոլորի համար անսպասելիորեն կատարեց փոխանցում եւ ինչպես հիմա ենք հասկանում, այդ առաջին գոլը, Նոայի խփած արագ գոլը մեծապես ազդեց խաղի ընթացքի տրամաբանության վրա։ Եվ մենք դիտում ենք երրորդ գոլի գնապատկերը, Ավետիսյանի փոխանցումը եւ դրանից հետո Մատվիենկոյի դիպուկ հարվածը։ Ու անմիջապես 10-ին այստեղ ուժերը կչափի Ուրարտուի հետ, իսկ Վանը նույն օրը Չարենցավանում խաղա Նորավանքի հետ։ Սխալ հիմա եւ Արգեշտի Պետրոսյանը իհարկե կզգուշացվի դեղին քարտով։ Գապարաև շատ բարձ եւ Նոան դա օգտագործեց հակագրողների տեսքով Նորիկ Մկրտչյան